Այսօր կայացել է Թուրքիայի նախագահ Էրդողանի այցը Ադրբեջան։ Թեման շարունակենք Արտյոմ Մերկանյանի հետ, Արտյոմ, ինչով է տարբերվում այս այցը նախորդներից։ Այս այցը ունի չափազանց կարևոր քաղաքական, այդ թվում նաև սիմվոլիկ նշանակություն։ Բանն այն է, որ վաղը լինելու է այդ Շուշիի հայտնի հռչակագրի ստորագրման երկրորդ տարելիցը, եւ իհարկե պատահական չէ, որ այս օրը հենց այդպես էր ընտրված։ Իրականում որևէ գործնական, այսպես նպատակ այս հայցը չէր կարող հետապնդել, քանի որ ընդամենը 10 օր առաջ են Ալիևը եւ Էրդողան հանդիպել Անկարայում, բայց ընդունված արդեն տասնամյակների պատմություն ունեցող ավանդույթի համաձայն առաջին արտասահմանյան այցը նորընտրված Թուրքիայի նախագահ կատարում է հենց Ադրբեջանի մայրաքաղաք։ Դե թե հաշվի չառնենք այդ Հյուսիսային Կիպրոսի ինքնաարճակ Թուրքական Հանրապետությունը, որը իհարկե պետություն չի։ Այս անգամ ևս այդ ավանդույթը պահպանվեց, եւ հակառակ դրան, որ իրականում այսպես օրակարգը իրենց հայտնի հարուստ չէր, բավական ներկայացչական կազմով է ժամանել Էրդողանը, եւ այս այցը պետական այց է, այսինքն այցերից ամենաբարձր մակարդակը ունի։ Մինչ այդ վերջին այցերը Էրդողանի պաշտոնական էին կամ անգամ աշխատանքային։ Նաև դրանով է պայմանավորված այդ պատվիրակության պես բարձր մակարդակը, եւ արժի ուշադրություն դարձնել, թե ովքեր են նրան ուղեկցում։ Ուրեմն տրանսպորտային բլոկը համակարգող գրեթե բոլոր բարձրաստիճան պաշտոնյաները պատվիրակության մեջ են։ Իհարկե ուժային կառույցներն են ամենաբարձր մակարդակով ներկայացված։ Հետախուզությունը, անվտանգության ծառայությունը։ Հետաքրքիր է, որ արտգործնախարարը նորանշանակ Հական Ֆիդանը ժամանել է Բաքու, չնայած որ այսօր Սևծովյան տնտեսական համագործակցության արտգործնախարարների գագաթնաժողովն է, բայց նա մասնակցել է այդ միջոցառմանը իր ադրբեջանցի գործընկեր Ջեյհուն Բայրամովի հետ միասին օնլայն եղանակով։ Եվ նաև, ինչպես երեք ասել էինք, այսօր հաստատվեց տեղեկությունը, որ Էրդողանին այս այցում ուղեկցում է նաև իր երբեմնի ընդդիմախոս հակառակորդը ընտրություններում, ազգությամբ ադրբեջանցի Սինան Օհանը, ով, ինչպես հայտնի է, Իլհամ Ալիևի էմիսարն էր, եթե առաջին փուլում նա մրցակիցներ Էրդողանի, այժմ արդեն Բաքու է գալիս որպես նրա թիմակիցը եւ հավատարիմ եղբայրը։ Արդյոմ, ինչ հարցեր են հանդիպումների օրակարգում։ Դե այդ ծրագիրը նախ են ֆորմալ մասը, հա, շահիդների ծառուղի, Հեյդար Ալիևի հուշարձան, թուրք զինվորների հուշարձան, դա իհարկե պարտադիր էր։ Դեմ բանակցություններին հետևեցին ընդլայնված կազմով բանակցությունները, որից հետո տեղի ունեցավ համատեղ հայտարարությունը մամուլի համար, եւ այստեղ մի քանի կարևոր բան այնուամենայնիվ հնչեց։ Նու Ալիևի խոսքերից առանձնապես չարժի ուշադրություն դարձնել, թե կոնկրետ այս դեպքում ինչ կոմպլիմենտներ էր ուրեմն վաժանում իր բարձրաստիճան հյուրին, իսկ կարևորից այն է, որ հայտարարել է, որ մեջբերում եմ Զանգեզուրի միջանցքի բացումը անխուսափելի է, եւ կարևոր է, որ այն իրականություն դառնա օր առաջ։ Մենք կակտիվացնենք մեր ջանքերը այդ ուղությամբ, ասել է Ալիևը, եւ նաեւ որ կարևոր էր ասել է, որ ադրբեջանական բանակը շարունակելու են զարգացնել թուրքական մոդելի հիման վրա։ Ավելի կարևոր էր, թե ինչեր է ասել Էրդողանը այս հայտարարության, համատեղ հայտարարության ժամանակ։ Դե նախ կրկնել է Հեյդար Ալիևի հայտնի կարգախոսը երկու պետություն մեկ ազգի մասին, հայտարարելով, որ ադրբեջանցի եւ թուրք ազգերի եղբայրությունը անսասան է։ Հավանաբար ամենակարևոր նորությունը, որը հնչեց այս այցի ընթացքում, այն է, որ Էրդողանը խոստացել է մոտ ժամանակներս Շուշիում բացել Թուրքիայի գլխավոր հյուպատոսությունը։ Ասել է, որ նա պատրաստ է դա անել հենց այսօր, երբ Ադրբեջանի իշխանությունները համարեն, որ հասունացել է նույն օրը կստորագրի համապատասխան հրամանագիրը։ Եվ ընդգծել է, որ դրանով Թուրքիան ուղերձ կուղի աշխարի բոլոր պետություններին, այդ թվում նաև Հայաստանին։ Սա մեջբերում եմ։ Դա իհարկե Թուրքիայի պատասխանն է այն բանին, որ վերջերս Իրանը Սյունիքում բացեց գլխավոր հյուպատոսություն, իսկ Ռուսաստանը նույնպես պատրաստվում է Սյունիքի մարզում հյուպատոսություն բացել։ Զանգեզուրի այդ միջանցք կոչվածին ևս Էրդողանը անդրադարձել է, հայտարարել է, որ անհրաժեշտ է արագացնել այդ ուղղությամբ աշխատանքները, եւ ընդգծել է, որ անհրաժեշտ է Հայաստանի տարածքով ցամաքային կապ ունենալ ոչ միայն երկաթուղային, այլ նաեւ ավտոճանապարհ։
Naev asele vor Turcian hete vohacane Azerbaijani het razmakan volortum hamagortsaktsutyun sharunakelu hartsum yev masnavorapes hamatekh razmartsunaberakan volortum hamagortsaktselu hamatekh inchvor artadrutyunner himnelu masin yev khostatsele naev Azerbaijantsi spanerin hamapatasxan patrastotsyun anskatsnelu hartsum nuynpes ajaktsutyun tsutsaberel Turcian sharunaki ait ughutyamb anel en amene inch irenits e kakhvats asel e Այսինքն, այդ սի ուղերձները միայն Երևանին չէին ուղված։ Ոչ, իհարկե, նկատվում էր, որ Էրդողանի այս ուղերձները, այս մեսիջները, ազդակները ուղված էին Հայաստանից բացի նաև Միացյալ Նահանգներին, Ռուսաստանին, Իրանին, Ֆրանսիային, Հնդկաստանին, եւ այժմ արդեն վստահ կարող ենք ասել, որ Վաշինգտոնյան այդ երրակողմ բանակցությունների հերթական փուլի հետազգումը Ադրբեջանի նախաձեռնությամբ պայմանավորված էր հենց Էրդողանի այս այցով։ Հավանաբար Ադրբեջանում հույս ունեն, որ այս այցից հետո իրենց դիրքերը ավելի ամուր կթվան ամերիկացիներին եւ հայերին, եւ չի բացառվում, որ ադրբեջանական դիրքորոշումը Վաշինգտոնում սպասվող բանակցությունների ժամանակ էլ ավելի կոշտ կլինի։ Ռուսաստանին ուղված նույնպես որոշ, այսպես ազդակ այսօր ուղարկվեց Բաքվից։ Վստահ եմ, որ պատահականություն չէր այն, որ հենց Էրդողանի այցի ժամանակ այսօր ադրբեջանական քարոշչությունը հերթական սադրանքը նախաձեռնեց, ինչ որ տեսանյութ է տարածվում ադրբեջանական սոցցանցերում, ուր իբր պատկերված են ռուս խաղաղապահների բեռնատարները, որոնք ուղեկցում են Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումներին իբր զենք մատակարարելու գործում։ Դե բնական է, որ սա փորձեր թուրքերին ռուսների դեմ ուղղել, հայտնի է, որ Աղդամում գործում է ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգային կենտրոնը, եւ այս սադրանքով փորձում են օգտագործել նաեւ թուրքական ռեսուրսը ռուս խաղաղապահներին վարկաբեկելու եւ իրենց դիրքերը թուլացնելու նպատակով։ Շնորհակալություն արձանագրությունը։